նոր, երբ որ մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահի թեկնածությունն էր քննարկվում, շատ էր խոսք գնում կանացի սոլիդարության մասին, ձեր թիմակիցները նրան հարցնում էին։ Ես ուզում եմ հասկանալ, կանացի սոլիդարությունը գործում է միայն ընդդիմության տարբերակում դեպքում կամ, օրինակ, տեսեք, մի քանի օր է խոսում են, շատ ավելի հաճախակի է դարձել այդ խոսակցությունը, որ Արեգնազ Մանուկյանը իր անչափահաս երեխայի հետ չի կարող հանդիպել, տեսակցել։ Գուցե այս դեպքում ՀՊԱ-ական կանայք սոլիդարություն ցուցաբերեն եւ միջնորդեն, օրինակ, որ Մանուկյանը հանդիպի իր դստեր հետ։ Իրականում լավ հարցադրում էր, բայց եկեք սկսենք, թե ինչ է իմ գործընկերը հարցրել։ Ես ընդդիմության այդ գործելաոճը չունեմ, որ եթե ընդդիմության ներկայացուցիչը իր հարցերը, իր խնդիրները այս Ազգային ժողովի ամբիոնից չենք բարձրացնի կամ անընդհատ չենք շեշտադրի, որ ընդդիմության ներկայացուցիչների նկատմամբ նման վերաբերմունք է լինում, ընդհանրապես կանանց մասին էր խոսքը, եւ իմ գործընկերը հարցնում էր ընտանեկան բռնության թեմայով, կանանց նկատմամբ բռնության թեմայով, օրինագծի դեմ կողմ քվեարկելուն, եւ տիկին Գալստյանը մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ թեկնածուն դեմ է քվեարկել այդ օրենքին։ Խոսքը դրա մասին էր։ Իսկ ինչ վերաբերում է Արեգնազ Մանուկյանին, հարգելի գործընկերներ, հոդվածը պետք է հիշենք, եւ մեր շատ գործընկերներ, ես անձամբ նրանցից եմ տեղեկացել նաեւ, հետաքրքրվել են այդ հարցի շուրջ եւ բնականաբար այդ հարցի հետ կապված նաեւ արձագանքներ կլինեն, բայց մենք ամեն ինչ չենք բարձրաձայնում, ինչ թե ընդդիմության ներկայացուցիչներն։ Տիկին Մինասյան, կներեք, իհարկե պարզ է, որ դուք գործի մանրամասներին տեղյակ չեք, բայց տրամաբանորեն էլի անչափահաս երեխան ինչպես է անդրադառնալու գործի ընթացքի վրա, որ թույլ չեն տալիս, Պարոն Կիրակոսյան, վաղն էլ ծնունդն է, կարծեմ, երեխայի։ Պարոն Կիրակոսյան, ընդհանրապես չեմ կարող մեկնաբանել, որովհետև քրեական գործի շրջանակներում ես տեղյակ էլ չեմ այդ մասով։ Խնդիրը տեսակցությունների արգելքն էր, որի շուրջ քննարկումներ կունենանք մեր գործընկերների հետ եւ հետագայում նաեւ հարցերի պատասխաններ կլինեն։ Հիմա նոր եք սկսել։ Երբ իմացել եմ դրա մասին, այդ ժամանակ եմ քննարկել։ Ես կարծում եմ նաեւ գործի բնույթը պետք է հասկանալ, պետք է չտարբերակենք որևիցե մեկին, նաեւ հաշվի առնելով կնոջ կին լինելու հանգամանքը, եւ այս գործելաոճը ընդհանրապես ընդունելի չէ իմ համար։ Կին է, երեխատեր մայր է, չգիտեմ, կրծքի երեխաներ ունի եւ այլն, իրա նկատմամբ քրեական հետապնդում չի կարելի, կախված է հանցագործության տեսանկյունից եւ ամենակարևորը, որ օրենքի առաջ բոլորը հավասար են։ Սա ճնշման լրացուցիչ միջոց է Արեգնազ Ես բացարձակապես այդպես չեմ կարող ընկալել, որովհետեւ ընդհանրապես մեր գործելաոճը չի նման կերպ մարդուն, բացարձակապես չեմ կարող նման կերպ։ Ընդդիմությունն ասում է, որ երբ որ Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջն էին կալանավորել, մենք բոլորս խոսում էինք այդ մասին եւ հաշվի չէինք առնում, որ իշխանական է, իշխանականի բարեկամ է, բայց դուք ոչ մեկը չեք խոսում եւ չեք դատապարտում, վախենում եք կամ նռում եք այս գործելաոճը։ Ընդհանրապես ցանկացած կնոջ նկատմամբ։ Խնդիրը այստեղ այդ քաղաքական հայացքները չեն, այսինքն եթե մարդը հայտնի չի, եթե մարդը քաղաքական նկրտումներ չունի կամ որևիցե քաղաքական թիմում առկա չէ, ուրեմն իր իրավունքների մասին չպետք է խոսենք։ Եկեք նաև հակադարձենք այն նույն ընդդիմությանը, որոնք որ ընտանեկան բռնության թեմային դեմ են քվեարկել։ Այսինքն այն կանայք, որոնք որ բռնության են ենթարկվում ընտանիքի մեջ, իրանց իրավունքների մասին չպետք է խոսել ու ընդհանրապես իրանց իրավունքները չպետք է պաշտպանել։ Դրա համար դեպքում փաստորեն քաղաքական դեպք է եւ դուք նաև այս քաղաքական ենթատեքստը եւ ամեն ինչը հաշվի առնելով չեք արձագանքում։ Ես նկատի չունեմ ձեզ, ես նկատի ունեմ իշխող թիմին։ Գործընկերներ, ես ասացի, որ ինչը վերաբերվում է կոնկրետ դրվագին, ոչ թե քրեական գործին, որ ինչպես իրանք են մեկնաբանում, քաղաքական հետապնդումներ են եւ այլն եւ այլն։ Կոնկրետ տեսակցության մասին մենք հետաքրքրվելու ենք եւ դրա արձագանքը կլինի։ Ես չգիտեմ ինչ պատճառաբանությամբ կարող են իրավապահ համակարգը ասել, օրինակ, ինչ պատճառաբանությամբ է արգելվել տեսակցությունները, ես ինքս չեմ կարող մեկնաբանել։ Հստակեցում անեմ, որ անճշտություն չտարածվի։ Դուք ասեցիք կքննարկեք Արեգնազ Մանուկյանի եւ դստեր հանդիպման հարցը։ Ոչ, ես ասացի, որ մեր իրավապահ համակարգից կտեղեկանանք պատճառների մասին եւ հավելյալ տեղեկություն կտանք։ Այո։ Տիկին Մինասյան, Լիլիթ Գալստյանը իր ելույթի ընթացքում, հա, այսպես կոշտ քննադատություններ արեց, մեղադրելով իշխանություններին բռնաճնշումների մեջ, քաղաքական հետապնդումներից խոսեց։ Դուք ո՞նց եք գնահատում ընդհանրապես Հայաստանում կան այդ լրջագույն խնդիրները, հա, մարդու իրավունքների եւ ընդհանրապես Գալստյանի այդ ուղերձներին ո՞նց եք արձագանքում։ Ես մի կարևոր նկատառում ունեմ այս մասով, որովհետև իրականում ապշում եմ մարդկանց երկերեսանության վրա, որովհետև ես ինքս ամբիոնից խոսելիս պատմել եմ մեր հանրությանը, թե մենք ինչ աշխատանք ենք կատարում, օրինակ, միջազգային հարթակներում, եւ տիկին Գալստյանը իմ հետ եւ իմ գործընկերների հետ ԵԱԿ խորհրդարանական վեհաժողովի պատվիրակության անդամ է, եւ բազմիցս մենք այնտեղ Հայաստանի Հանրապետության հետ կապված, մարտահրավերների հետ կապված, գերիների հետ կապված շատ հարցեր ենք բարձրաձայնել, եւ այսօր տիկին Գալստյանը ամբիոնից հնչեցնում է, որ տեսանելի չեն իր համար մեր արած աշխատանքը։ Ես ուղղակի սենց ապշում եմ, թե իմ աչքերին նայելով ինչպես կարող է նա դա այդպիսի բան ասել։ Ընդհանրապես Հայաստանի առաջ ծառացած ցանկացած մարտահրավերի։ Իսկ ինչ վերաբերվում է նրա ելույթին եւ բռնաճնշումներին, մենք հարց ուղղեցինք, արդյոք կա որևիցե միջազգային կառույց, որովհետեւ, հարգելի գործընկերներ, ընդհանրապես պետության բռնաճնշումների, քաղաքացիների նկատմամբ իրավունքների խախտումների մասին արձանագրում է ոչ թե իշխանությունը կամ ընդդիմությունը, որովհետև ամեն մեկն էլ մի կողմ է, այլ անկախ չեզոք կառույցներ։ Մատնանշեք մեկ կառույց, որտեղ որ մատնանշվել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավունքների խախտումներ։ Կան դրվագներ, որոնք խնդրահարույց են, դա բոլոր երկրներում կա եւ բոլոր երկրներում արձանագրվում են տարբեր զեկույցներում, կարող եք ինքներդ ուսումնասիրել, բայց այդ խնդրահարույց դեպքերի հետևից մենք հետևողականորեն պետք է գնանք։ Իսկ այդ հարցերի պատասխանները հետագայում տենց կազդեն որոշման վրա իրեն։ Բնականաբար մենք ցանկացած թեկնածուի լսում ենք եւ որևէ որոշում չունենք ում ենք ընտրելու, ում չենք ընտրելու։ Մենք բոլոր հանձնաժողովների թեկնածուներին մանրակրկիտ իրենց դիրքորոշումները կոնկրետ ոլորտային հանձնաժողովի հետ կապված փորձում ենք ճշգրտել եւ հետագայում նաեւ քվեարկության արդյունքում մեր ֆրակցիայի նիստում կորոշենք, թե որ թեկնածուին ձայն կտանք, թե ոչ։ Ելույթներից հարցեր տպավորություն է, որ մտադիր չեք ընդդիմադիրներին ընտրել, որովհետև բավական կոշտ են ելույթները եւ նույնիսկ ասում եք, որ համապատասխան չեք այդ պաշտոնում։ Ես իրականում որ օրինակ մի քանիսին չընտրեք։ Ցանկացած թեկնածուի վերաբերյալ ասում եմ, պետք է լինի քննարկում եւ կոնսենսուսային դիրքորոշում ֆրակցիայում։ Կոնսենսուսային նկատմամբ քվեարկությամբ մենք տենց ենք որոշումներ կայացնում։ Դեմ կողմ կարծիքները լսում ենք, վերջում քվեարկում ենք։ Այո, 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 այո։ Կոնկրետ մի հարց, տիկին Մինասյան, կարծում եք Լիլիթ Գալստյանը արժանի թեկնածու է նախագահելու մարդու իրավունքների եւ հանրային հարցերի Հարգելի գործընկերներ, մի դիտարկում էր, նա ներկայացնում է այն քաղաքական դաշինքը, որի փաստացի ղեկավարի օրոք զանգվածային են եղել իրավունքների եւ ազատությունների խախտման դեպքերը, վստահ եմ տեղյակ եք։ Ես մեր հանրությանը նաև ուզում եմ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովը ձևավորվել է քաղաքացիների ընտրությամբ։ Որոշ մասը իհարկե ընտրակաշառքներով, խախտումներով եւ այլն, բայց ձևավորվել է քաղաքացիների ձայներով։ Եւ այն քաղաքացիների ձայները, որոնք որ տվել են ընդդիմությանը, ձևավորել են նաև Դոնթի բանաձևով նրանց պաշտոնները Ազգային Ժողովում։ Այսինքն նրանք ունեն Ազգային ժողովի մեկ փոխխոսնակ, 4 հանձնաժողով, փոխնախագահներ, եւ այդ հանձնաժողովները պետքա ձևավորվեն, լիիրավ աշխատեն, իսկ նախագահի թեկնածությունը, նախագահը համակարգում է ամբողջ աշխատանքը։ Բնականաբար հանձնաժողովներում ըստ նաև Դոնթի բանաձևի մեծամասնությունը կազմում է իշխանության ներկայացվածությունը, եւ հետեւաբար նախագծերը եւ քննարկումները անում են իշխանությունները։ Իսկ ինչ վերաբերում է ով է արժանի, ով չէ, նորից եմ կրկնում, բազմաթիվ են դրվագները, ոչ միայն նրանց քաղաքական ուժի, նրանց հետագծի, անցյալի, այլ նաև հիմիկվա, հենց հիմիկվա ազգային ժողովում տեղի ունեցած խոսույթի, խոսքերի, մտածողության տարբերությունները մեր միջև եւ հսկայական է գաղափարական ճեղքը մեր եւ նրանց միջև, հաշվի առնելով նաև մարդու իրավունքները, որտեղ մարդու իրավունքների կոնտեքստում եկեք նախորդ 5 տարին հիշենք, նրանք միայն խոսում էին իրենց քաղբանտարկյալներից, իրենց քաղաքական հետևորդներից եւ ընդհանրապես քաղաքացիների, որոնց իրավունքները կարող են խախտվել, բայց ընդհանրապես ընդդիմադիր հայացքներ չունենալ, չգիտես ինչի նրանք լռում էին։ Այդ առումով բնականաբար դա հաշվի կառնվի, բայց եկեք նորից եմ կրկնում, հաշվի առնենք, սիրելի հայրենակիցներ, որ ազգային ժողովը ձևավորվում է ընդդիմության եւ իշխանության քվոտաներով, նաև դերերով, դերաբաշխումով, եւ դա է այդ բախումն է, այդ գաղափարական բախումն է, որ պետք է ծնի ճշմարտություն եւ բարօրություն ստեղծի։ Ճիշտ եմ հասկանում, քանի որ Այո, եւ սահմանադրության։ Դուք պարտավորված եք ընդդիմության նաև ընտրել։ Այստեղ պարտավորություն չկա, բացարձակ պարտավորություն չկա, մեր քաղաքական կամքն է, որ ձևավորվի ազգային ժողովը։ Բայց նաև եկեք մի կարևոր բան ասեմ, էլի մենք երազել ենք ընդդիմություն ունենանք, որ գա ազգային ժողովը աշխատի։ Եկեք հիշենք, 5 տարի մենք չենք տեսել ընդդիմություն։ Մենք ուզում ենք այդ հակադրությունը լինի մեզ ու գաղափարական հակադրությունը, ոչ թե այդ պաթոսային, այդ ճղճիմ խոսակցությունները, որ մենք լսել ենք այս տարիների ընթացքում, այլ հստակ, թիրախային նախագծերի շուրջ, կոնկրետ հարցերի շուրջ, կոնկրետ դրվագներում։ Ոչ թե էլի գանք իրար, կներեք, բայց ինչպես նախկինում է եղել, այդ բոշափչացած խոսույթը շարունակենք ազգային ժողովում։ Ես մասնագիտական որակները նկատում էի, նաև անցած խորհրդարանում ձեր համատեղ աշխատանքը իմի բերելու Հարգելի գործընկերներ, որ անկեղծ ասեմ, ես ընդդիմության ներկայացուցիչներ, մանավանդ Հայաստան դաշինքի անդամներից երևի տենց մեկ-երկուսն են եղել, որոնց հետ ես ունեմ աշխատանքի փորձ համատեղ նախագծերի շուրջ, օրինակ պարոն Արծվիկ Մինասյանը շատ կառուցողական էր աշխատում մեր հանձնաժողովում եւ մենք միասին նախագծերի շուրջ շատ երկար ենք քննարկումներ ենք ունեցել, աշխատել ենք։ Տիկին Ագնեսա Խամոյանը թմրանյութերի հետ կապված ենք աշխատել։ Տիկին Գալստյանի հետ ունեցել եմ փորձառություն միջազգային հարթակներում եւ կատեգորիկ դեմ եմ այն քաղաքականությանը, որ նա է վարել, որտեղ Հայաստանի պետության դեմ է ուղղված եղել այն ամենը, ինչ արել է տիկին Գալստյանը։ Բարեկրթությունը որքան կհաջողվի պահել հենց ՔՊԻ կողմից, որովհետև ասում են, որ շատ ժամանակավոր բնույթ է այս ամեն ինչը տևելու եւ շուտով մենք կտեսնենք նույն ծեծ ու ջարդը, հայհոյանքները եւ հենց ՔՊ-ն կխախտի այս կանոնները։ Շատ լավ հարց եք տալիս։ Ես այս սրա խորքային պատճառների մասին մի քանի անգամ ամբիոնից եմ խոսել, թե մեր նպատակը ինչումն է։ Մենք ուզում ենք ոչ միայն բարեկրթություն, սենց շապիկ լինի ուղղակի բոլորիս վրա ու ասենք մենք այսուհետ ընդհանրապես չենք օգտագործելու որևիցե բառամթերք, որը կարող է հատի դրան, այլ մենք ուզում ենք մեր հանրությունը այդ պոլարիզացիան որ կա, այդ ճեղքվածքը որ կա, որ մարդիկ իրար այդ քաղաքական հայացքների պատճառով վիճաբանություններ են ունենում, շատ սուր, շատ վատ հետևանքներ կարող է դա ունենալ։ Դրա համար մենք ասում ենք, ժողովուրդ ջան, գիտեք, մենք կարող ենք ունենալ կտրականապես տարբեր կարծիքներ, բայց հանդուրժող լինել միմյանց կարծիքի նկատմամբ։ Եվ այդ հանդուրժողականությունը պետք է լինի նաև հասարակության մեջ, որտեվ գիտեք, ազգային ժողովը հայլի լինի հասարակության։ Եթե մենք ստեղից պրոյեկտում ենք շատ ռադիկալ խոսույթ, այդ ռադիկալ խոսույթը գերադրական աստիճանով պրոյեկտվում է հասարակության վրա։ Եվ չի վստահ է, որ կկարողանա պահել այդ բարեկրթությունը։ Արդեն քանիցս անցել ենք այն սահմանը, այն շեմը այս 10 քանի օրվա ընթացքում, որ մենք մեզ կարողանում ենք տիրապետենք, որովհետև տեսնում եք բազմաթիվ անդամներ, բազմաթիվ անգամներ ներկայացուցիչներ կան, որ իրենց դրել են տենց դերասանական տաղանդով աստղերի տեղ ու եկել են ազգային ժողով ընդամենը տորպեդահարելու ազգային ժողովի աշխատանքը եւ վերածելու էլի նույն բոշափչացածի։ Ինչի համար, որտեվ այդ նույն վարկանիշը ազգային ժողովի ընկնելու դեպքում ոչ միայն մեզնից է վարկանիշ խլում, նրանցից էլ է խլում, բայց ամբողջ կառույցինն է վարկաբեկվում։ Դա հստակ քաղաքական նպատակ է, հստակ քաղաքական նպատակ է ազգային ժողովը, քաղաքականությունը սարքել հանրության աչքին կեղտոտ մի միջավայր, որից որ որևէ դրական բան մեր քաղաքացին չի ընկալի։ Հայաստանից դուք այլևս ներողություն չեք ակնկալում, մասնավորապես Էդգար Ղազարյանից վերջ ավարտվեց այդ փուլը։ Մենք ակնկալիքներ որևիցե մեկից չունենք, մենք հանրությունն պետք է ունենա այդ ակնկալիքները։ Ես ընդհանրապես այդ մարդու չեմ ուզում էլի բարեկրթության նորմերը խախտեմ, բայց շատ շատ վիրավորական, որոշ պարագաներում անդաստիրակ խոսույթը ես ազգային ժողովում կարծում եմ միայն վնասում է Ուժեղ Հայաստանին։ Եվ Ուժեղ Հայաստանը պետք է մտածի դրա մասին, արդյոք իրենց թիմի շարքերում կան մարդիկ, կա մարդ, որը որ տոտալ հակառակ կարծիքն է հայտնում ցանկացած հարցի վերաբերյալ, երեկ ձեր ճեպազրույցների ընթացքում էլ է նման բան եղել, ինչը ունի խմբակցությունը։ Քաղաքական հայացքների, քաղաքական օրակարգերի, դիրքորոշումների, արտաքին քաղաքականության վերաբերյալ կտրուկ հակադարձ կարծիքն է արտահայտում։ Այդ արդեն իրանք թող մտածեն, իրենց վարկանիշն է։ Մենք, ես չեմ կարծում, որ սույն անձը գրամ անգամ ոչ մարգինալ հատվածում, ոչ այդ թուրք դավաճան պիտակները սիրող հատվածում, այլ հանրության լայն շերտերում ունի որևէ հարգանք։ Տիկին Մինասյան, արդյոք բարեվարքության ձեր առաջարկը երբ հնչեց ազգային ժողովում, քննարկվել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ կամ գլխավորությամբ, հա, չգիտեմ, ներկայությամբ, եւ իրենից է գալիս այդ առաջարկը, որովհետեւ կա այսպիսի տեսակետ, որ վարչապետը երբ գա եւ այդ հակադրությունները լինեն, օրինակ առաջինը, նաև առաջինը չէ, կամ նա էլ չի դիմանալու, եւ նա օրինակ ձեր սահմանած խաղի կանոններին կամ առաջարկած խաղի կանոններին։ Մենք մեր քաղաքական թիմում որոշումներում հաշտ ենք միմյանց հետ մշտապես։ առաջարկում կողմից է եղել, ինչպես է եղել, դա չեմ քննարկում, այլ մեր քաղաքական դիրքորոշումները միատարր են եւ պարոն վարչապետը բնականաբար հակառակը նա է ջատագովը այս ամենի եւ ինչպես դուք ասում եք, կարող է հետագայում խախտումներ լինեն նաեւ նրա կողմից, հարգելի գործընկերներ, մենք տեսել է նաեւ մեր հանրությունը, որ մենք ինչքան էլ լինենք բարեկիրթ, դա թուլության նշան չէ։ Բացարձակապես թուլության նշան չէ ու հանկարծ փորձվեն սահմանը հատել։ Ես չեմ կարծում, որ որևէ մեկին ձեռնտու է դա, նորից եմ կրկնում, ոչ իրենց, ոչ մեզ, ոչ ընդհանուր կառույցի վարկանիշին դա ձեռնտու չէ։ Դե մի բանը Նարեկ Կարապետյանը երեկ ձեզ էր ասում, ասում էր մենք մեր մոտ էլ կան սպորտսմեններ եւ մենք թուլություն մի ընկալենք այն ամենը, որ մենք ցավոք սրտի երևի թե չէր կարդացել նրանց պոետների գրառումները, որ ազգային ժողովի դահլիճում կարող է լուռ նստեն մի անկյուն գցած ոնց որ սույն անձն է եղել, բայց հետագայում գնան տուն եւ սկսեն այն այս սրա մասին էլ կխոսեմ մի անգամ ամբյունից, ասենց ինչ որ փողոցային բարքերի վերարտադրումն է ազգային ժողովում այդ ամենը, էլի, ասենց դիմացդ կանգնած ոչինչ չասել, որովհետև գիտես քաղաքական թիմը առաջնորդը, քո խմբակցության ղեկավարը ասել է այո, մենք մնում ենք այդ բարեկրթության նորմերի մեջ, մի քանի անգամ խախտել, հետո հասկանալ, որ չէ, կարող է խմբակցության հետ խնդիրներ ունես, գնաս տունը սկսես խախտես։ Տենց չի լինում։ Իրենք էին եկել ասում բարեկրթությունը դա բան չի։ Պարոն Կիրակոսյան, խոսում եմ, եկեք վերջում։ Չի կարելի գալ ազգային ժողով, հագնել այդ բարեկրթության շապիկը, գնալ տուն հանել։ Իրանք էին ասում, որ դա անձնական դաստիարակության հարց է։ Եվ ես նրա մասին չեմ խոսում։ Անվտանգության խորհուրդ եւ հանել այդ բարեկրթության շապիկը եւ ինչ ասես, ասում է անդիմադիրը։ Պարոն Սիմոնյանը ազգային ժողովի կազմում չի, պարոն Սիմոնյանը քաղաքական միջև չի էս բարեկիրթ դաստիարակված։ Ես կարծում եմ, որ հետագայում նաեւ ընթացքում, երբ որ այս ամենը կարողանանք ամուր հիմքերի վրա դնել, բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչները իրենց խոսույթը կփոխեն ավելի, այդտեղ բարեկրթության մասին չի, պարոն Սիմոնյանը չի վիրավորել, պարոն Սիմոնյանը սուր բառամթերք է օգտագործել, բայց նաև կագեք այդտեղ կարևոր, ես կարծում որ պատասխան է եղել, որ ազգային ժողովի դահլիճում ավելի վատ արտադրանք, ավելի վատ խոսույթ է նրա նկատմամբ եղել։ Ժողովուրդ ջան, հարգելի լրագրողներ, երեկ կարծեմ էլի մեր ընդդիմադիր գործընկերներն էլ ասեց, ես հասկանում եմ, որ այդ նորմերի չխախտումները նաև դիտումների խնդիր են ունենալու ձեր մոտ, որովհետև իրականում ես գալիս էին երիտասարդ ուսանողներ ազգային ժողովում, աշակերտներ ազգային ժողով, ասում էին Ժորժ ջան, ազգային ժողովից հետ ինչ եք տեսել, ինչ գիտեք, ու մեկ էլ հնչում էին մեր կռիվները, շշերը, ինչ որ նմանատիպ բաներ։ Ախր պետք չի մեր հանրությունը, մեր երիտասարդ սերունդը դա հիշի ազգային ժողովից։ Ես ձեզ խնդրում եմ, այն բովանդակային եւ գաղափարական քննարկումները, որ տեղի ունենում ազգային ժողովում, պետք է սովորացնել մեր հանրությանը, որ դա է ճիշտ քննարկումը եւ դա է քաղաքական խոսույթը։ Տիկին Մինասյան, խոսեցիք ազգային ժողովը արժեզրկելու քաղաքական ուժերի նպատակադրման մասին, բայց չնշեցիք, թե հատկապես որ ընդդիմադիր խմբակցությունն է այդ նպատակադրումով գուցե առաքելությամբ եւ շատ կարևոր հարց տվեցիք։ Այո, որովհետեւ ես հասկանում եմ, այս նիստերի ընթացքում դուք ներսում չեք կարող այդ պահերը չեք ընկալում, երբ հանկարծ ու հանկարծ մենք գալիս ենք կոնսենսուսի, որ մի հարց պետք է հանդարտեցված, ավելի անկյունները չսրելու ուղղությամբ աշխատանք տանել, մեկ էլ Հայաստան դաշինքը ոգևորվում է։ Բայց ինչ կա, մենք 5 տարի ասում եմ նույն քաղաքական խոսույթը ունեցել ենք, 5 տարի է ձեզ ասել ենք այդ բառերը, բա էլ ինչի եք հիմա սկսել։ Պարզապես մենք մեղադրում ենք, որ ընդդիմությունը մտել է ձեր խաղի մեջ, այ ընդամենը Ընդդիմությանն եք մեղադրում։ Դա մեր խաղը չի, ժողովուրդ, ասում եմ։ Դուք եք այդ բարեկրթության կանոնները սահմանել։ Դա կանոնները մենք չենք սահմանել, մենք առաջարկ ենք արել։ Մենք առաջարկ ենք արել, մենք չենք խախտել այդ կանոնները այս դահլիճում։ Չենք խախտել։ Մենք կանոններ ենք առաջարկել, որը իշահ է մեր հանրությանը, ոչ թե մեզ չի իշահ, որտեղ մենք երկու խաղի կանոններով էլ կարող ենք խաղալ շատ լավ, այդ իրանք են նորեկ, իրենք կարող է չկարողանան ունենալ այդ փորձառությունը։ Իսկ ինչ վերաբերում է Հայաստան դաշինքին, շատ-շատ ծանր են տանում։ Ոնց, բա մենք դրան ենք սովոր, բա մեր մարգինալ հատվածը, բա մեր այն ժողովուրդը, որ ինձ 5 տարի սնել ենք ատելությամբ, բա իրանց ինչ ենք ասելու ամբյունից, ոչ են գալու ասեն կառուցողական քննարկում ենք անում այս թուրք դավաճանների հետ։ Այ այդ քաղաքական ուժը անկյուն է մղվում արդեն։ Իսկ եթե այդ քաղաքական ուժերը լքեն քաղաքական դաշտը, հավաստի ասում եմ ձեզ, մեր հասարակությունը շատ ավելի վստահելիություն են ունենալու պետական ինստիտուտների նկատմամբ, ոչ միայն ազգային ժողովի։ Եկել է կառուցողական աշխատանքի։ Ինչպես տեսնում ենք, փորձում են, բայց ալի եմ ասում, քանի դեռ նրանց խմբակցությունում կա այդ կառուցողական աշխատանքին ընդհանրապես անհամապատասխան մեկը, բնականաբար կարող է որովհետև այդ խմբակցության, կուսակցության համանուն կուսակցության լիդերն էլ չի փայլում իր վայելչախոսությամբ։ Համաձայն եմ, բայց հույս ունեմ այսուհետ փոփոխություններ տեղի կունենան, որովհետև էլի եմ ասում, դա ոչ մեզ է հարմար, ոչ իրենց, դա հասարակության համար է։ Եվ ոչ միայն հասարակության, Ժորժ ջան, կարևորագույն հարցեր այստեղ քննարկվում, թե պետական անվտանգային քաղաքականության, թե քաղաքացու սոցիալական հարցերի վերաբերյալ։ Մարդիկ չեն լսում, մարդիկ օրենքներից տեղյակ չեն ելնում, որովհետև իրենց կարծիքով ազգային ժողով միայն իրար վիրավորելու տեղ է։ Ես կարծում դա պետք է փոխվել։ Տիկին Մինասյան, երբ քարոզարշավն էր ընթանում եւ բավականին սուր բառերով, վիրավորական, էթիկայի սահմաններից անդին անցնող բառեր էին հնչում նաև ձեր ուժի կողմից, հա, ձեր ուժի ղեկավարի կողմից։ Ինձ հետաքրքիր է, արդյոք դուք արել եք բարեկրթության նորմեր հենց քարոզարշավի ընթացքում սահմանելու։ Միակ քաղաքական ուժն ենք, հա, եւ օրինակ այդ կզացնելու, չոքացնելու եւ մնացածի հետ կապված դուք ինչ դիրքորոշում ունեք։ Ես կարծում եմ վարչապետը ցանկացած իր պոռթկման համար հետագայում ինքը արձագանք է տվել եւ այդտեղ ընդհանրապես կարիքը չկար, կարիքը չկա մեր կողմից որևիցե ձևով դրան արձագանքելու, որտեվ հենց պարոն վարչապետն է, որ առաջինը ուզում է այդ մթնոլորտը փոխի։ Իսկ ինչ վերաբերվում է քարոզարշավից առաջ եւ հետո, բնական է, Ժորժ ջան, քարոզարշավների ընթացքում շատ է սրվում ոչ միայն խոսույթը, այլ քաղաքական իրավիճակը, հանրային մթնոլորտն էլ շատ է սրվում։ Եվ դա քարոզարշավների տենդենցն է, եթե գնաք այլ երկրները նայեք, ասենք, չգիտեմ, Ամերիկայի ընտրությունների ժամանակ մարդիկ կարող են ընդհանրապես իրար հետ չխոսեն ու շատ-շատ ավելի սուր բառապաշարով խոսեն։ Ստեղ խնդիրը հետագան է, ազգային ժողովի դերն է ու նշանակությունը։ Մենք այդ նշանակության շուրջ ենք բանավիճում եւ ասում ենք, այդ նշանակությունը պետք է նպատակին ծառայի։ Իսկ ինչ վերաբերում է մեր քաղաքական ուժին, հարգելի գործընկերներ, ես ձեզ խնդրում եմ, ուղղորդեք մեր քաղաքական ուժերին ունենալ այն էթիկայի կանոնագիրքը, որը մենք ենք ստեղծել մեր քաղաքական ուժերի համար։ Աշխատում է պարոն Կիրակոսյան եւ մենք ինքներս Հայեց քաղաքացուն ինչի չաշխատեց այդ էթիկա։ Պարոն Սիմոնյանը ներողություն է խնդրել այդ քայլի համար։ Ես չեմ տեսել որևէ քաղաքական գործչի, որևէ քաղաքական թիմից, որ իր արած որևէ քայլի համար ներողություն խնդրի։ Մարդկանց զինվորների մահն են ցանկանում, չեն գալիս ներողություն խնդրում։ Մեզ ինչ է զինվորներից։ Մենք մեր արած ցանկացած գործողության համար ես նորից կրկնեցի, որ պարոն վարչապետը ինքն է արձագանքում առաջինը իր հռետորաբանությանը։ Իսկ ինչ վերաբերվում է ուրեմն վարչապետը չի ենթարկվում այդ կանոնագիրքն էլ է քննարկվում է, ներքին քննարկումները երբեմն բաց են, երբեմն փակ են։ Մեր խնդիրը հետևյալն է. մենք ինքներս մեզ կարողանանք սահմանափակենք որևիցե ձևով եւ ունենանք այդ կանոնները, որի մեջ պետք է խաղանք։ Պոռթկումներ կարող են լինել, դրա համար մենք մեր պատասխանատվությունը կրում ենք հանրության առաջ եւ հանրությունն է հետագայում գնահատում այդ պոռթկումները ինչ աստիճանի գնահատականի կարող է արժանացնել։ Իսկ ինչ վերաբերվում է ազգային ժողովին, ես կարծում եմ, որ ազգային ժողովը պետք է էթիկայի հանձնաժողովի շրջանակներում եւ այդ էթիկայի հանձնաժողովը պետք է ունենա այդ վարքագծի կանոնները, որի շրջանակներում մենք պետք է լուծենք հարցերը միմյանց միջև մի հերթով։ Ասում էր այն տիկնոջը Արաբկիրում, ասում էր, եթե դու ռոբն ես, ես քեզ սատկացնելու եմ, հա։ Պարոն Կիրակոսյան, Դրա համար ներողություն ես ոչինչ չեմ կրկնելու։ Դրա համար ես ինչ ասեցի, ես ինչ ասեցի։ Որտեղ կարող եմ դրվագի հետ կապված պարոն վարչապետի ասեցի, նայեք պարոն վարչապետի լայվերը, մեր նայեք մեր քարոզարշավի լայվերը, պարոն վարչապետը մեկնաբանել է հստակ իր քաղաքական խոսույթը հետ հերթականությամբ, երբ ինչ է ասել, ու խոսքը ընդհանրապես այդ տիկնոջը չէր ասում։ Ինչ վերաբերվում է նրան, թե դուք անընդհատ այդ նույն հարցը կրկնեք, ես նորից եմ ասում, սահմանագիծ պետք է քաշենք մի օր։ Չէ, պարզապես անվստահելի է դառնում որ այդպիսի խոսույթ է օգտագործել եւ հիմա խոսում է բարեկրթությունից։ Իսկ անվստահելի չի դառնում այն ուժը, որ ընդհանրապես երբևիցե ներողություն չի խնդրել իր արած որևիցե քայլի համար։ Բայց երբեք այդպիսի խոսույթ որևէ քաղաքական ուժ չի կիրառել, տիկին Մինասյան։ Ես կարող եմ բերել ձեզ օրինակներ, գիտեք ինչն է հետաքրքիր, որ դուք ինչ որ պոռթկումները բառերի մակարդակով կարող եք խնդրահարույց համարել, բայց այն, որ մարդուն համարում են կամ մեր Հայաստանի Հանրապետության ժողովրդին ասում են ժեղ, ասում են ադրբեջանա-թուրքական հեղափոխություն անողներ, այդ ամեն ինչ վիրավորական չեք ընկալում։ Մի տեսակ չեք ընկալում։ Չեք լսել այդ անձանց հարցերը։ Հիմա շատ Ես նորից եմ կրկնում, իմ կարծիքով մենք պետք է նաև կարողանանք ճիշտ գնահատել այն քաղաքական օրակարգերը, որի շուրջ ձևավորվում է խոսույթ և որը ներարկվում է հասարակության մեջ։ Այդ ներարկումը հասարակության մեջ տեղի է ունենում այստեղից։ Եվ այդ ներարկումը պետք է դադարի կոնսպիրոլոգիկ դաշտից դուրս գալ և հիմնվել փաստերի վրա։ Տիկին Մինասյան, առաջիկայում Ազգային ժողովի բերվելու կառավարության ծրագիրը, ինչ ակնկալենք 21-31 թվականների ծրագրից, Ծրագիրը մեր նախընտրական ծրագրի համահունչ տարբերակն է։ Մենք նախընտրական ծրագիրը կազմել ենք այնպիսի թվային համակարգով, որը որ ունեցել է մեր 7 տարվա փորձ, այսինքն ոչ ճոխ, տենց հեքիաթներ ենք գրել, ոնց որ մեր ընդդիմությունն էր մեր ժողովրդից ակնկալում, որ կհավատան այդ հեքիաթներին, այլ հստակ թվային ծրագրեր, որի շուրջ մենք այս ընթացքում 7 տարվա ընթացքում ունեցել ենք թվային պատկերներ, գիտենք, որ 5 տարվա ընթացքում կարող ենք կրկնապատկել դա, սկսած կրթության ռազմավարությունն է մեր գերնպատակը լինելու ամենակարևոր բանը ավելացնել մեր պետական կառավարման շրջանակներում, դա նաև կրթված և ավելի պրոֆեսիոնալ անձնակազմ ունենալն է, գիտեք, պարոն վարչապետը նաև նշանակումներ է կատարել այդ կադրային բանկից, որը ձևավորել է միջազգային համալսարաններն ավարտած մարդկանցից։ Դրանից բացի մենք բազմաթիվ ծրագրեր ունենք տնտեսության դիվերսիֆիկացիայի համար, երկրորդ ամենակարևոր թևը կհամարեմ տնտեսության դիվերսիֆիկացումը։ Ես կարծում եմ, որ կառավարության ծրագիրը կա, ինքներդ ավելի հստակ թվային պատկերներով կիմանաք դրա մասին։ Օ, շատ բարդ բան եք ասում, որովհետև մեր ազգային ժողովի ես գիտեմ ժամկետների մասին, ասում եմ, բարդ բան եք ասում, որովհետև մենք այս նիստերը պետք է ավարտենք, ձևավորի ազգային ժողովը, քվեարկություններ պետք է տեղի ունենան դրանց, հետո պետք է գա կառավարության կառուցվածքային փոփոխություն, որը այս նստաշրջանի օրակարգի մեջ է։ Կառուցվածքային փոփոխությունից հետո նոր այդ ընթացքի կարող է ընդմիջում լինի, կարող է չլինի, միանգամից իրար հետ կպնեն, կառավարության ծրագիրն է գալու և ազգային ժողովը կլսի և իր գնահատականին կարժանացնի։ Հիմա ասում 22-ից շուտ չի լինի դա։ Այդ չեմ կարող ասել։ Բայց ժամկետներ չեք խախտի, չէ՞։ Չէ, բացառվում է, չէ։ Մենք երեկ էլ առաջարկ ունենք նիստեր ավելացնելու։